Ժամանակակից Օվկիանիայի երկրների սահմանները ձևավորվել են պատմական բարդ գործընթացների, պայմանագրերի, գաղութացման, տարբեր հակամարտությունների, միջազգային որոշումների միջոցով։ Օվկիանիայի առաջին ամբողջական քաղաքական քարտեզը ներկայացրել է ֆրանսիացի քարտեզագիր Ժան Գիոմ Բարբիե դյու Բոկաժը։ Այն հրատարակվել է 1852 թվականին։ 18-րդ դարի վերջում, երբ որոշ տարածքներում հաստատվում էին գաղութային կարգերը։ Տարածաշրջանը մասսայականորեն գաղութացվեց այն բանից հետո, երբ այն ժամանակ Բրիտանական կայսրությունը 1788 թվականին գաղութներ հիմնեց Ավստրալիայում և իր ազդեցության գոտու տակ վերցրեց։ Անապատների և կիսաանապատների բնական Ավստրալիայի անապատների և կիսաանապատների զոնան աչքի է ընկնում ավազային և քարքարոտ հողերով։ Կիսաանապատներում տիրապետող են չորադիմացկուն խոտաբույսերը և թփուտները։ Ավստրալիան (Ավստրալիական Միություն) ամբողջությամբ զբաղեցնում է Ավստրալիա մայրցամաքի տարածքը, Թասմանյան կղզին և մի քանի կղզիներ Խաղաղ ու Հնդկական օվկիանոսներում։ Տարածքը մոտ 7 միլիոն 741 կիլոմետր քառակուսի է, բնակչությունը՝ ավելի քան 26,7 միլիոն մարդ։ Ավստրալիայից հյուսիս են գտնվում կղզային պետություններ՝ Արևելյան Թիմորը, Ինդոնեզիան, Պապուա Նոր Գվինեան, հյուսիսարևելյան մասում՝ Վանուատուն, Նոր Կալեդոնիան և Սողոմոնյան կղզիները, հարավ-արևելքում՝ Նոր Զելանդիան։ Տարածքային կառուցվածքով դաշնային, իսկ պետական կարգով սահմանադրական միապետություն է։ Ուրբանիզացման մակարդակը 85% է։ Խոշոր քաղաքային բնակավայրերն են Սիդնեյը (5,5 միլիոն մարդ), Մելբուռնը, Աշխարհի շատ պետություններ դեռ 20-րդ դարի սկզբերին մրցավազքի մեջ էին Հարավային բևեռ առաջինը հասնելու համար։ Անտարկտիդան Աշխարհի շատ պետություններ դեռ 20-րդ դարի սկզբերից մրցավազքի մեջ էին Հարավային բևեռ առաջին հասնելու համար։ Անտարկտիդան հետազոտությունների մեծ տարածք էր, որի տարբեր շրջաններում Աշխարհի շատ պետություններ դեռ 20-րդ դարի սկզբերին մրցավազքի մեջ էին Հարավային բևեռ առաջինը հասնելու համար։ Անտարկտիդան հետազոտությունների մեծ տարածք էր, որի տարբեր շրջաններում հավակնում էին իշխանություն ձեռք բերել, ազգային շահերով գիտությանը և անվտանգ զարգացնել ու առաջընթացի անցնելով հետաքրքրված որոշ երկրներ։ Այդ երկրներից մի քանիսը փոխադարձաբար ճանաչել էին միմյանց ներկայացրած տարածքների պահանջները, սակայն այն ընդունվել էր ոչ բոլոր։